Դպրոցներում երեխաների սնունդը մշտապես եղել է արդիական խնդիր։ Նինոց Մինդայի դպրոցներում չեն գործում սննդի կետեր, որտեղ երեխան կարող է հագեցնել սովա, ստանալով բարձրակարգ և ճիշտ սնունդ։ Սեպտեմբերի 16-ից երկրի բոլոր հանրային դպրոցներում հնչեց առաջին զանգը, որն ազդարարեց նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Դպրոց հաճախող աշակերտների առջև դրված է նպատակ՝ լավ սովորել և առաջադիմել ողջ տարվա ընթացքում։ Աշակերտը, որը հաճախում է դպրոց, բնականաբար դասերի ընթացքում սովածանում է, և 10 րոպե տևողությամբ մեծ դասամիջոցի ժամանակ նրան անհրաժեշտ է թեթև նախաճաշիկ։ Տասնյակ տարիներ առաջ դպրոցի շենքի մեջ կար բուֆետ, որտեղ պատրաստվում էր համեղ կարկանդակ և բլիթ։ Սակայն հաշվի առնելով մի շարք կանոններ, որոնք չէին համապատասխանում սահմանված նորմերին և պահանջներին, բուֆետները դադարեցին գործել։ Մեր դպրոցի մակերես այդպես մեջ չէ, ասենք տարածքը մեջ չէ, դրա համար մենք չենք կարող ունենալ սննդի կետ, չենք կարող ունենալ բուֆետ կոչեցյալը, որովհետև մենք համապատասխան ստանդարտներին չափորոշներ չունենք, որպեսզի կարողանանք ինչ-որ մի սենյակ հատկացնենք, քանի որ մեր դասարանների քանակն էլ, ասենք, դասասենյակների շատ քիչ է, դրա համար մենք չունենք սննդի կետ։ Ինչ վերաբերվում է, որ երեխան պետք է անպայման մեծ դասամիջոցին գնա, ինչ-որ մի կետից օգտվի, դա արգելված է, որովհետև որ չի կարելի, որ երեխան դասընթացի պրոցեսին դուրս գա, ասենք, դպրոցի հայաթից, իսկ եթե դպրոցի հայաթից դուրս եկավ, ապա պարզ է, որ այդ երեխան ռիսկի է դիմում, որովհետև որ փողոց է պետք է անցնի, դրա համար մենք ծնողների հետ նախնապես որոշում ենք, ասում ենք, որ երեխաները կարող են հետները ինչ-որ մի բան վերցնեն, բերեն, և խստիվ մենք արգելում ենք, որպեսի դասընթացի պրոցեսին գնան, փողոց անցնեն, գնան, չնայած որ մեր մոտ կողքը կա կետ, ասենք մոտակայքում կետ կա, բայց համենայն դեպս դասընթացի պրոցեսին երեխան իրավունք չունի դպրոցի հայաթից դուրս գալու։ Բարձր դասարանի աշակերտների համար բոլորովին դժվար չէ անցնել փողոցը և մտնել սննդի տվյալ կետը, գնել այն, ինչ ցանկանում է։ Մեծ խնդիր է փոքրիկների, մանավանդ առաջին դասարան հաճախող աշակերտների համար, քանի որ նրանց արգելված է դուրս գալ դպրոցի բակից։ Այս դեպքում ծնողներն ինքնուրույն որոշում են կայացրել և վերջնական լուծել այդ հարցը։ Ամենաճիշտ դասավորությունը դիկե, որ ծնողները հավաքիլին փուղը, առիլին Վիչինյաներ, դասամիջոցին ուսուցչուհին բաժանեկա աշակերտին։ Ամենաճիշտ է, դե առաջ գիտես իշխեր, վազ էինգը խանութ վերաշկի կարնեին, չի կարելի երեխան, մաշինան քոքով տակը գայնի, դիկ արդեն քիչը ուրիշ ձևի է, հիմի չէ այդ առանս վերա է իմ թորնիկս, ու զենամորը ես գայն ամպեր է, ամեն ինչը մատակարար է, բայց պետ չէ, ինչ որ բոլոր աշակերտները էման է իմ թորնիկս։ Շատ դեպքում սոված չմնալու համար երեխաները տնից վերցնում են թեթև սենդվիչներ։ Այս տարբերակն էլ շատերի համար նախընտրելի է։ Այժմ աշակերտներն իրենց դասամիջոցներին վազում են դպրոցի հարևանությամբ գտնվող արագ սննդի կետեր և գնում արագ պատրաստվող ուտելիքներ։ Այո, ինչ դպրոցները բացվել են, շարժը շատացել է երեխեքի, գալիս են դասամիջոցի համար, իրանք ուտելիք են վերցնում այստեղից։ Պոնչիկ, պերաշկի, բուլկեղեն, խոտդոգ, բուրգեր, հիմնականում այնպիսի բաներ, որ հարմար լինի իրանց դպրոցում ուտելու համար, կամ վերցնում տուն են տանում, կամ էլ վերցնում տանում են դպրոց։ Չէ, բողոքներ չունենք, սնունդ էկոլոգիապես մաքուր է, թունավորումների բողոքներ չենք ստացել, շատ գոհ են, միշտ տանում են ու միշտ գոհ են։ Ամեն դեպքում դպրոցներին հարկավոր են սննդի կետեր, որտեղ երեխաները կկարողանան առանց կրթարանից դուրս գալու ստանալ առողջ և համեղ սնունդ։